մեծ արգով վարչապետ, կառավարության հարգելի անդամներ, սույն նախագծի ընդունումը պայմանավորված է նրանով, որ ռոռոկման համակարգերի արդյունավետության բարձրացման վարկային ծրագրի շրջանակներում իրականացված գեղարդալիճի ինքնահոս համակարգի կառուցում շինարական աշխատանքների ընթացքում Գողթ համայնքի բնակիչների կողմից 2018 թվականից սկսած կային բողոքներ եւ այդ պատճառով շինարական աշխատանքները ամբողջական ծավալով չեն իրականացվել եւ անհրաժեշտ ծրագրային ցուցանիշներն ապահովելու համար անհրաժեշտ է ավարտին հասցնել այս հատվածի կառուցման շինարական աշխատանքները, որոնց նախագծանախահաշվային փաստաթղթերն ու փորձաքննությունը արդեն իսկ պատրաստ է։ Գեղարդալիճի ինքնահոս համակարգի նախագիծը մշակվել է 2014 թվականին եւ նախագծով նախատեսված է 26.2 կիլոմետր երկարությամբ մայր խողովակաշարի 1925 կիլոմետր երկարությամբ 1925 կիլոմետր երկարությամբ հատվածը եւ գլխամասային ջրընդունիչի կառուցվածքը եւ վերջին շրջանում կատարված աշխատանքների արդյունքում մասնավորապես Կոտայքի նախկին մարզպետի Ջրային կոմիտեի նախագահի գործուն ջանքերի շնորհիվ հնարավոր է եղել հասնել նրան, որ բնակիչները արդեն իսկ եղել են կոմպրոմիսի եւ նրանց առաջարկները նույնպես ընդունվել են մեր կողմից ու հնարավոր է Գողթ համայնքի բնակիչների հետ համատեղ համաձայնությամբ ծրագիրը շարունակել։ Այդ իսկ պատճառով հիմա անհրաժեշտություն է առաջացել Սույն աշխատանքների ձեռքբերումը իրականացնել գնումների մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 20-րդ հոդվածի 4-րդ մասի համաձայն եւ այս նախագծով պահանջվող գումարը կազմում է 152 միլիոն դրամ, որը կվերաբաշխվի 2020 թվականի պետական բյուջեի կոշտափոնների կառավարման ծրագրի վերակառուցման եւ զարգացման Եվրոպական բանկի աջակցությամբ իրականացվող ծրագրից։ Արդյունքում ռոռոկման ջրագծի կառուցման շնորհիվ Կոտայքի մարզի Հացավան, Ողջաբերդ, Գեղադիր, Ջրվեժ եւ Ծորախբյուր համայնքներում ռոռոկման մեխանիկական համակարգը կփոխարինվի ինքնահոս համակարգով, ինչի արդյունքում կխնայվի հսկայական քանակությամբ էլեկտրաէներգիա եւ ջուրը առավել հասանելի կդառնա մեր գյուղացիներին։ Շնորհակալություն, խնդրում եմ հաստատել։ Այսինքն շինարարությունը երբ կսկսի, պարոն Պապիկ։ Մրցույթի ավարտից անմիջապես հետո, պարոն Պապիկ։ Այսինքն նոր պետական մրցույթ հայտարարենք, հա։ Ամեն ինչ պատրաստ է, փորձենք արագ ընթացակարգով առաջ շարժվել։ Շատ լավ։ Հարցեր։ Չկան, ըստ այդ ընդդրում եք հվիարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա որոշման։